Գրեթե վերանորոգ Գյումրու Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցում արդեն երկրորդ անգամ մատուցվում է Սուրբ Պատարագ։ Այս անգամ պատարագը եկեղեցում Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Սարյապյանի ձեռամբ մատուցվեց Սուրբ Գրիգոր լուսավորչի խոր վիրապից ելնելու տոնի խորհրդով, երբ դատակավորը հաջողությամբ դուրս է մղում նվաճողներին հայրենի երկրից, նրա հետ Հայաստանը վերադառնում նաև քրիստոնեական կրթություն ստացած Գրիգոր Իշխանը, որի հավատի զորությամբ ու կենդանի նահատակությամբ պիտի դառնա հայոց երկրորդ լուսավորիչը։ Հուսական աստվածներին Գրիգոր լուսավորիչը ենթարկվում է ամենադաժան չարչարանքների, բայց հավատարիմ է մնում Աստծուն, աշխարհի փրկչին և տրտակ երրորդի կամքով նետվում է Արտաշատի մոտ գտնվող մահապարտների վիրապը, ուր մնում է 13 տարի։ Այդ նույն շրջանում տրտակն ամուսնության առաջարկություն է անում Հրիպսիմեին, սակայն վերջինս մերժում է հետանոս աշխայի առաջարկը, ինչի պատճառով 37 կույս նահատակվում է։ Դրանից հետո աշխան ու պալատականների շատերը մոլեգնության մեջ են ընկնում և անապակեն հիվանդանում։ Աշխայի քույրը Խոսրով Դուխտը երազ է տեսնում, որ աշխային կարող է բուժել միայն խոր վիրապում գտնվող լուսավորիչը։ Հիրապիս դուրս գալուց հետո Գրիգոր լուսավորիչը սկսում է
ցուցանել եւ քրիստոնեություն քարոզել մարդկանց։ Նա մկրտում է դրդատ արքային ողջ արքունիկին ու բազմահազար ժողովրդին։ 301 թվականին Հայաստանը դառնում է առաջին քրիստոնյա պետությունը։ Պատարագը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում տեղի բնակիչների համար շատ կարևոր է։ Այսօր